Ես այսօր չեմ ծանրաբեռնի ձեզ թվերով, բայց կխոսեմ այն արձագանքների եւ մեկնաբանությունների մասին, որ իշխանության զանազան բարձրաստիճան ներկայացուցիչներ տվել են թանկացումների վերաբերյալ բողոքների եւ հարցադրումների կապակցությամբ։ Հիշում եք հավանաբար, որ դեռ անցած տարվա վերջին, երբ 41%-ով թանկացավ կարագի, իսկ 37%-ով խոզի միսը, ազգային ժողովի սոցիալական եւ տնտեսական հարցերով հանձնաժողովների նախագահներ, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ Հակոբ Հակոբյանը եւ Խոսրով Հարությունյանը ասացին, որ միևնույն է, շատերս չեն օգտվում կարագից եւ մսից եւ կարող են կարտոֆիլ ուտել եւ դա մեզ չի հուզի առանձնապես։ Դրանք մոռացել էին, որ կարտոֆիլն էլ է թանկացել ախր շուրջ 30%-ով։ Հետո հնարեցին պարզաբանումներ։ Կարակը թանկացել է, որովհետև ինչ որ նորզելանդական ընկերություն թանկացրել է ապրանքը եւ համաշխարհային գների աճը ունեցել։ Կարտոֆիլը թանկացել է, որովհետև արտահանման արդյունք է։ Որոշ ժամանակ անց եղան հարկային օրենսգրքի փոփոխությունները եւ թանկացավ բենզինը։ Եվ վարչապետ Կարեն Կարապետյանը ազգային ժողովում ի պատասխան մեր հարցադրման ասեց, որ դե գիտեք բենզինը թանկացել է, գազով քշեք։ Նա հավանաբար չգիտեր, որ գազն էլ է թանկացել։ Հետո իհարկե ասացին, դե պատճառ կա, հարկային օրենսգրքն է փոխվել։ Շարունակվեցին լսումներով։ Վարչապետի ոչով շարունակելով կենտրոնական բանկի նախագահը ասաց, որ դե գիտեք, կարագը թանկացել է, բայց ձեթը կա։ Հետո պարզվեց ձեթն էլ է թանկանում։ Հետո վարչապետը կենտրոնական բանկի նախագահ ավելի հեռու գնաց եւ ասաց, դե այդքան է սարսափելի չի գնաճը, բայց մի քանի գործիչներ եւ փորձագետներ մոնորացնում են ժողովրդին եւ այդպես սարսափելի պատկեր են ստեղծում։ Այսինքն ժողովուրդ, դուք չգիտեք, դուք խանութ չեք գնում, դուք չեք իմանում, որ թանկացում եք կա։ Մենք ենք ձեզ խափում, թանկացում չկա։ Հետո ամենից ավելի հետաքրքրացավ։ Վերկացան տրանսպորտի փոխնախարարը եւ գյուղատնտեսության նախարարը եւ ասացին, որ այդ դիզվառելիքի թանկացումը, որի պատճառ ավելացած արժեքի հարկն է։ Նոր հորիզոններ է բացելու գյուղատնտեսության համար։ Պատկերացնում եք, եւ դիզվառելիքի թանկացումը հանգեցնելու է ուղևորափոխադրումների եժանացմանը։ Իրանք երբ ինչ որ այլ գիտություն գիտեն, որը մենք չենք, մեզ հասու չի։ Վերկացավ ազգային վիճակագրական ծառայության ղեկավարը եւ ինչ որ թվեր ներկայացրեց, խառը կանաչին համեմատեց, չգիտեմ, բենզինի հետ, մի այլ բան, մի այլ բանի հետ, գումարեց, անեց մինուս, պլյուս, սինուս, կոսինուս, աբրակադաբրա եւ ի՞նչ։ Ընդհանրապես կա 2.6%-ի աճ, դուք սխալվում եք, ասում են։ Որից հետո ֆինանսների նախարարը ասաց, հա, դե եթե այդքան է, 2008-ին 7% էր, լավ, այն ժամանակ մարդ չմեռավ, հիմա էլ չի մեռնի։ Ես այդ լսումների, երբ որ նստած էի, մտածում էի, որ հիմա կբերեն Հանրապետության գլխավոր հոգեբույժին, որը պաշտոնական տվյալներ տեղեկան կներկայացնի այն մասին, որը ժողովուրդը ցնդել է, խոսում է թանկացումներից, բայց թանկացում չկա։ Սիրելի քաղաքացիներ, կատակը կատակ, բայց սա լուրջ գնահատականի արժանի։ Եվ ինչպես Էդմոն Մարկյան ասաց, ես լրիվ համաձայն եմ այդ բառերի հետ, սա անվանել ցինիզմ, այլ կերպ, քան ցինիզմ, ես սեփական քաղաքացիներին ձեռ առնել ուղղակի հնարավոր չի։ Գիտեք, երևի իրանք մտածում են, օրինակ տեղ ունեն սենց խոսելու, որովհետև երբ որ պետք է լինում, իրենք օգտվելով ժողովրդի ծայրահեղ վիճակից եւ խոցելիության աստիճանից 10,000-ով գնում են ժողովրդի քվեն, կամ մտածում են, թե 1,000-2,000 հոգի է մասնակցում թանկացումների դեմ ակցիաներին, ինչ խնդիր։ Նրանք չարաչար սխալվում են, այն որ 1,000-2,000 հոգի է մասնակցում, ախր բոլորը գիտեն, չէ՞, որ դա չի նշանակում, որ այդ ընդհանրապես 2,000 մարդն են դժգոհ թանկացումներից, ողջ երկիրն է դժգոհ։ Իսկ մարդկանց փողոց դուրս գալը, եկեք անկեղծ լինենք, ինչպես ռացիոնալ, այնպես էլ իռացիոնալ 1,000 գործոնով է պայմանավորված։ Ես կարծում եմ, դա հավաքական ենթագիտակցական, այսպես մի հատ թույլ տվեք ասել, այսպես պիտի ճտտոց լինի։ 7 տարի առաջ Թունիսում մի ոստիկան մի վաճառողի ապտակեց, որից հետո այդ մարդը ինքնահրկիզվեց։ Եվ այդ մարդու ինքնահրկիզման կրակից վառվեց ոչ միայն այդ մարդը, ոչ միայն Թունիսի իշխանությունները, ամբողջ արաբական աշխարհը վառվեց։ Հերու չգնանք Հայաստանում, ճիշտ այս փետրվարյան օրերին, կլոր 30 տարի առաջ ծավալվեց մի շարժում, մի աննախադեպ ընկերկնության շարժում, որը սկզբից առաջ եկավ իբրև բնապահպանական, հետո դրեց հասարակական քաղաքական ազատությունների բարեփոխումների պահանջ,
Հետո դարձավ Արցախի ժողովրդի ինքնապաշտպանության ինքնորոշման ճահագիրը, հետո վերածվեց անկախական պետականաստեղծ շարժման եւ դարձավ այն պատճառներից մեկը, որի արդյունքում քանդվեց մի հսկա անծայրածիր քաղաքացիություն, սամորանում են երևի։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ վստահեցնել բոլորին, իլուր աշխարհի իշխանություններին, ինքներս մեզ, որ մենք փայփայում ենք այդ Հայաստանը կերտելու երազանքը մեր սրտերում։ Մենք ձեր չենք քաշել ու չենք քաշելու։ Ճիշտ է։ Որ մենք փայփայում ենք լավ, ազատ, բարեկեցիկ, ուժեղ, արժանապատիվ Հայաստան ունենալու մասին երազանք, եւ մենք հետևողականորեն քայլ առ քայլ գնալու ենք այդ երազանքի իրականություն դարձնելու ճանապարհով։ Եվ մենք ինքներս ենք սա, ոչ թե մեր թոռները, ոչ թե մեր երեխան, մենք ինքներս սարքելու ենք այդ Հայաստանը եւ տեսնելու ենք այդ Հայաստանը։ Եվ ուրեմն կեցե այն Հայաստանը, որը մենք ենք սարքելու, հաստատ սարքելու ենք, անպայման սարքելու ենք։